Այս անգամ երկրի մարդիկ հաղորդումը պատմելու է քահանաների մասին։ Նրանց կերպարը խոշորացույցի ներքո է, նրանց շուրջ տարբեր միֆեր են հյուսվում։ Մի զարմացեք, երբ քահանային տեսնում եք հիվանդանոցում, կոմունալներ վճարելիս կամ անգամ ավտոճանապարհային խախտում անելիս։ Նրանք էլ առօրյա հոգսեր, ընտանիք, երեխաներ ունեն։ Նրանց գործը մարդուն Աստծուն մոտեցնելն է, բայց դա չի նշանակում, թե պարտավոր են իմանալ բոլոր հարցերի պատասխանները։ Ինչն է ամենաշատը հոգեկան տարապանքներ պատճառում ժամանակակից մարդուն, ինչ սփոփանքի խոսքեր է նրան ասում և ինչ անպատասխան հարցեր ունի ինքը, մեր կողքին ապրող քահանան։ Դիտեք երկրի մարդիկ հաղորդումը Հեղինե Ասրյանի հետ, այսօր 21-ից 5-ին, երկրի եթերում։